Եվ այսպես հրատապ ուշադրություն, բոլորին հետաքրքրում է, թե ինչ է Իսկանդերը, ինչ հնարավորություններ ունի այս զենքը։ Ուրեմն, Իսկանդերը ռուսական արտադրության հրթիռակոծման զենք է։ Այն աշխարում ունի երկու պետություն, առաջինը, որ Ռուսաստանն է, արտադրող պետությունը, և երկրորդը դա Հայաստանի Հանրապետությունն է։ Ուշադրություն ներկայացնում ենք ձեզ Իսկանդերի հնարավորությունները։ Ինչի համար է նախատեսված Իսկանդեր համալիրը։ Իսկանդեր Է չակերտների մեջ ասված վիրա բուժական գործիք է։ Այն ի վիճակի է հակաօդային պաշտպանությունը ճեղքելով մինչև 300 կիլոմետր հեռավարության վրա, մինչև մի քանի մետր ճշգրտության հարվածներ հասցնել։ Հակաօդային պաշտպանության ճեղքում նապահովում է հրթիռի թռիչքի բարձր տրայեկտորիայով մինչև 50 կիլոմետր, թիրախին մոտենալուց ակտիվ ու անկանխատեսելի մանևրներով, իսկ բարձր ճշգրտությունն ապահովում է դեպի թիրախին ինքնուղորդվելու հատուկ համակարգի միջոցով, այսինքն Իսկանդերը կարող է թիրախից չշեղվել, թիրախը շարժվի, բայց Իսկանդերի հրթիռը շարժվի նույնպես թիրախի շարժումով և հարվածի նրան գտնելով։ Այսպիսով իր հեռավարության և բացառիկ ճշգրտության շնորհիվ այս զինատեսակը հնարավոր է դարձ կետային հարվածներով ոչնչացնել թշնամու ռազմական, տնտեսական, կոմունիկացիոն կարևորագույն օբյեկտները նրա գրեթե ամբողջ տարածքում։ Իսկանդերի հրթիռի համար պոտենցիալ թիրախներ կարող են լինել թշնամու ռազմական օդանավակայանները, զինամթերքի խոշոր պահեսները, նավթագազային ու էներգետիկ ենթակառուցվածքները, խոշոր զորամիավորումների շտաբերն ու հրամանատարական կետերը և բացառիկ կարևորություն ունեցող այլ օբյեկտներ, որոնք հայկական բանակի սպառազինությունում առկա հարձակման այլ միջոցների համար հասանելի չեն։ Ընդ որում, օրինակ Բաքվում և շրջակայքում գտնվող նավթագազային ենթակառուցվածներին հասանելիք հարվածների ի վիճակի են տևական ժամանակով կատվածահար անել Ադրբեջանի տնտեսությունը, որը առանց այդ էլ լավ օրերում չի ապրում։ Ու հենց այս հանգամանքն է Իսկանդերը դարձնում Հայաստանի ռազմավարական ղեկավարության ձեռքում Ադրբեջանի զսպման գործիք։ Իսկ ինչ է նշանակում զսպման գործիք։ Կարծում ենք, որ այստեղ անհրաժեշտություն կա մի փոքր ավելի մանրամասն անդրադառնալ այս հարցին, թե ինչ է նշանակում առհասարակ զսպման գործիք։ Կոնցեպցիայի հիմքում ընկած է ագրեսիայի դեպքում թշնամուն նրա համար անընդունելի չափի վնաս հասցնելու գաղափարը։ Այդ վնասը կարող է լինել ինչպես մարդկային, այնպես էլ տնտեսական, քաղաքական և այլն։ Այս գաղափարը տարբեր իրավիճակներում կարող է տարբեր դրսևորումներ ունենալ, օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Շվեյցարիայի դեմ գերմանական ագրեսիան զսպվեց մոբիլիզացիայի շվեյցարական մոդելի շնորհիվ։ Իսկ քանի Իսկանդեր ունի Հայաստանի Հանրապետությունը, ստույգ ու պաշտոնական տվյալներ չկան։ Զորահանդեսի ժամանակ ցույցադրվել են արձակման ու լիցքավորման երկուական կայաններ, և այսպես Հայաստանը ունի Ադրբեջանին ոչնչացնելու բոլոր հնարավորությունները։ Արցախի տարբեր կետերից կարելի է կրակել և ոչնչացնել Ադրբեջանի բոլոր տարածքները, սկսած Ջրամբարից, որի մասին տեղեկությունները շատ են, որ Հայաստանը մեկ հարվածով կարող է Ադրբեջանում ստեղծել աղետալի իրավիճակ, և վերջացրած նաև Բաքվից, Ալիևի նստավայրից։ Հայաստանը Իսկանդեր օգտագործելու որևէ պրոբլեմ չունի, և Հայաստանը, եթե այս զենքը հանի և մեկ կրակոց արձակիկը ոչնչացվի ադրբեջանական ցանկացած տեսակի նշանակալի օբյեկտ։ Եվ այսպես ուշադրություն։ Ադրբեջանական լրատվականները տարածել էին տեղեկություններ այն մասին, որ Հայաստանի պաշտպանության բանակը խոցել է Ադրբեջանի ամենահայտնի ջրամբարը, որը կարող էր աղետ առաջացնել Ադրբեջանում։ Սրանք այս տեղեկությունները տարածել են միջազգային հանրությանը խաբելու նպատակով, և որևէ աղետալի իրավիճակ չեն նկարել և չեն ապացուցել։ Հետո Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը հերքեց այս տեղեկատվությունները, և սրանք անվանվեցին այնպես, որ Ադրբեջանը փորձում է հայերի գործողությունների մասին սուտ տեղեկություններ տարածելով նոր կրակի տեղեր բացել, և դա վերագրելով, որ մենք հակահարված ենք տալիս, չեղած բանին ուզում են հակահարված տալ։ Սա է Ալիևի գործելաոճը։ Վերջին ճիքերն է Ալիևը գործադրում այս պատերազմում հաջողության հասնելու համար։ Մամուլում գրվել է նաև այնպիսի տեղեկություններ, որ Էրդողանը հրամայել է Ալիևին պատերազմը հանկարծ չդադարեցնել և սկսել սադրել նաև Հայաստանին,
Այսինքն ջրամբարի պայթեցումը, որը սուտ տեղեկություն էր, սա սադրանք էր Հայաստանի նկատմամբ, եւ շուտով իրենց պատասխանը ճակերտների մեջ ասված այս ջրամբարի պայթեցման վերաբերյալ մենք պետք է սպասենք եւ տեսնենք ինչի վրա են ռումբեր ուղարկելու։ Միջազգային հանրությունը շարունակում է լուրջ մնալ, որևէ երկիր հստակ չարձանագրեց իրավիճակը, բոլորը իրենց երկրներում առավել մեծ տեղ են տալիս կորոնավիրուսին, այլ ոչ թե արտաքին իրադարձություններին, չհասկանալով, որ սրա կարևորությունը այս պարագայում տարածաշրջանի համար առաջնային է։ Ռուսաստանի Դաշնությունը որևէ լուրջ քայլեր չի ձեռնարկում ակամարտությունը խաղաղ պրոցեսով լուծելու նպատակով։ Ֆրանսիայի իշխանությունները Էմանուել Մակրոնի գլխավորությամբ հնարավոր ամեն ինչ արեցին, բայց կրկին Ադրբեջանի իշխանությունները շարունակում են իրենց բանակը ուղղել դեպի Արցախ, կրակահերթեր իրականացնել Ստեփանակերտի ուղությամբ, եւ Ալիևը այսօր տված իր հարցազրույցում ասաց, որ Էմանուել Մակրոնը պետք է իրենից ներողություն խնդրի, որ Ադրբեջանին մեղադրել է ադրբեջանական բանակում Սիրիայից բերված վարձկաներ եւ ահաբեկիչներ պահելու եւ դա Հայաստանի Հանրապետության բանակի դեմ օգտագործելու համար։ Իհարկե իրականությունը չի կարող դառնալ ներողության պատճառ, քանի որ Մակրոնը երբ հայտարարում էր այս մասին, նա նաեւ հայտարարեց, որ ունի ապացույցներ եւ Ալիևի համար ավելի ճիշտ կլիներ, որպեսզի նա խնդրեր Մակրոնից այդ ապացույցները հրապարակել, և Ալիևը իմանալով, որ հենց այդ ապացույցները կան և կարող են հրապարակվել, չխոսեց հրապարակման և ապացույցների մասին, խոսեց միանգամից ներողության մասին։ Եվ ուշ գիշերով տարածվեց նաև տեսանյութ, թե ինչպես է Մադաղիսի և Թալիշի շրջաններում հակառակորդը խուճապի մատնված փախչում, և ինչպես է մեր հրետանին խոցում հակառակորդին, ոչնչացնում, և ինչպես է մեր հրետանին ոչնչացնում թշնամուն տեղափոխող մեքենան։ Այո, այսպես ոչնչացնելով գնալու ենք առաջ։ Ցավոք սրտի միայն հայկական կողմն է հասկանում կորուստների անասելի բազմակի լինելը և սա առաջին հերթին ադրբեջանցիների կողմից։ Հետևյալ փաստը պետք է արձանագրել, որ ադրբեջանցիները այս դեպքում գնում են դեպի մահվան, գալիս են սադրում հայերին և ստիպում են, որպեսզի հայերը սպանեն ադրբեջանցի զինվորներ։ Ադրբեջանցի զինվորներ, ասում ենք, դուք վարձկաններով, թուրքերով, ամեն ինչով հետը հասկացեք, քանի որ սա է Ալիևի բանակը հիմա։ Հույս չուներ իր ադրբեջանցի ոչխարների վրա, որ նրանք կարողանա Ղարաբաղում որևէ հաջողության հասնել, այդ առումով Ալիևը այլևս հույսը կտրել էր, և բանը հասավ վարձկան գրոհայիններին։